Most. Հայորին բարձրացես. Նախքան ակցիայի բուն մեկնարկը, ես խնդրում եմ եկեք բոլորս մեկ րոպե լռության ուղղակի հարկենք անմեղ նահատակների հիշատակը, մանավանդ որ այսօր նրանց ուղարկավորությունն է, խնդրում եմ ուղղակի մեկ րոպե լռության հարկենք, այնուհետև ակցիանքը մեկնարկի։ Հոգեբուժանում է պարկած, թե կալանավայրում է։
Մեր պահանջը կարծում եմ բոլորի հստակ է։ Հայաստանի Հանրապետություն տեղի ունեցել հանցագործություն, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ են սպանվել, եւ այստեղ ինձ համար որևէ տարբերություն չկա, որպես այ Ռամիլ Սաֆարովի եւ անունն էլ չեմ ուզում նշեմ, Վալերի եւ Վալերիկե, ինչ է այդ ռուս հանցագործի միջև։ Եվ այստեղ ուզում եմ դիմել եւ հանրապետական երիտթերի, որպես թփարտ ու տես բարձր բարձակոչ հունգարիա դեսպանատան վրա ծվեր եք նետում։ Ինչի ես սատարում եի դեպ այն ժամանակ, հիմա էլ սատարում եմ, բայց այդ նույնը ինչի հիմա չեք անում։ Այս ժամանակ դուք պահանջում եք, որ հունգարան չհանձնի ազեր հանցագործին Ադրբեջանին, որը քնած ժամանակ կացնահարեց մեր սպային։ Հիմա էլ քնած ժամանակ գնդակահարվել են 6 հայաստանի քաղաքացիներ եւ մեր հողում, մեր տարածքում։ Ինչու՞ չեք պահանջում նույն ձևով, որ հիմա էլ չհանձնվի այդ նույն ոչրագործը, որը ոչնչով չի տարվում Ռամիլ Սաֆարովից անգամ ավել է Ռուսաստանի Դաշնությանը։ Ո՞ւր եք դուք, որտեղ եք։